Հայլիս ես։ Ես էլ ձուն չեք ես սարած ճամպը։ Ենյաներն էլ կարսում է։ Հայլ ձուն չեք է։ Բավոր ձուն կա ինչ անելու։ Շուրջ չեք։ Ժորժան Միվարկանեսյան, հլա ձուն չեք է, սենց սա։ Բավոր ձուննլներ ինչ կլներ, չէ։ Չեներ, որ եղեր է ինչ էլի։ Ձուննլներ երևի չլներ։ Չենի պահանի, նեկան է շանշանջան։ Ենց էտ պահանի, երսեն Դո լավայն ավտոն չի կողա շրջվե, գիտես, չէ, հեն, լավայսի չի կողա շրջվե, չէ, գիտեմ, գիտեմ, լսար ինչ էր կատարվա, ինչ, էղից էր ճպով կայնածին հետևը, ես իմ սիստերնը, ասի հանս տեղից, Ապասնի է, հա։ Ենա լավա լսելա։ Հասանք ստե, ստիսպոգվավ, հասանք ստե, ժիգուլին եկա մտավիտ։ Բայս ճամպեն է սարած էր։ Հա, սարած միտար։ Մարախուղ անտանելի։ Բայս ճանապարն է սարած էր։ Սարուց, լ Մարդու բան չեղ է, չէ տղեք, ավսո կարևոր է տա։ Մեկ էլ ենա, չէ։